այսօրին եթերոն ֆիփոդքասթն է թողարկումների այս շարքում անդրադառնում ենք pasteis dugman hartaki fipem gayki հհրահարակումերին ու զրուցում այդ հհրահարակումերի հեղինակների հետ Անդրադառնում ենք աշխագրավ հարաբերակումներին ու զրուցում այդ հարաբերակումների հեղինակների հետ։ Այսօր զրուցում ենք Շուշանի հետ, որը որ մեր կայքում միշտ թեմաներով ուսումնասիրություններ ու անում, հարաբերակում պատրաստած միջանկների մասին, այն միջանկների, որոնք որ պետությունների միջölkerքան տարածքների միջև անցնում են ունեն հատուկ ցարքավիճակ, որտեղ որը որ պենց միջազգային ճանաչված է, որով որ ակտիվ օգտվում են։ Ողջույն Շուշան վերջինը հա Ա զաբոկ սրտի վերջին իրադարձությունների զար վերջին զարգացումներից հետո է միջանցքի թեման նորից շատ ակտուալ է մեր համար խոսում ենք լաչինի միջանցքի մասին, որը որ հիմա կա գործում է ադրբեջանցիները անթա ինչոր բնդում են զանգեզուրի միջանցքի մասին, այսպես գոչված ու ան ընդհատ ասումն որ այդ միջանցքին ենք բացելու են հայկական կողմը ասում է որ այդպիսի բան չկա, չի լինելու եւ այդ շատ ու շատ արճակատում կա հիմա հայաստանի ու ադրբեջանի եւ ռիտորիկայի եւ գործողությունների մեջ բանը հասնում է ինչ-որ այունալի ու ցավալի բախումների բայց եկեք փորձենք նանրադառնանք որում դուք փորձել եք մի քիչ իացել թե ընդհանրապես ինչ են այդ միջանցքները միջազգային իրավունքի տեսանկյունից ինչ նախադեպեր կան ընդհանրապես ոնց է դա աշխատում ըհը դուքal նշացիք որ հիմա շատ է քննարկվում միջանցք հասկացությունը մեր իշխանությունները նշում են որ հայաստանը միջանցքի դրամադրելու ադրբեջանի ադրբեջանական կողմը parb beraber առաջատանու միջանցք տալու գաղափարը ու չնայած որ ընդթոնված փաստաթղթերում երկրների ղեկավարների կողմից ստորագրված փաստաթղթերում ոչ մի կերպ չի նշվում միջանցք բառը այդ հասկացությունը չկա միևնույն է առանձին հարավան երկիրը parb beraber խոսում է այն մասին որ հայաստանը միջոցով միջանցք է առի. ստանում ու Ալևը նույնիսկ սփռնում է Հայաստանին ու ասում է որ հայկական կողմը եւ նույնը տալու այդ միջանցքը ուզանա դա թե ոչ ու այդ իմաստով մենք ցանկացանք հասկանալ թե նախ ինչ է միջանցքը արդյոք եղել են նման նախադեպեր թե ոչ ու միջազգային mm -hmm. իրավunքում ինչպես է սահմանվում երկու պետությունների միջև նման բան կարող գույություն ունենալ թե ոչ դես է հայկական կողմը ասում է ինչ մի chance-ա մենք նորմալ կբացային, այդ ճանապարհները կբացանք, անցակետերը կդնենք, այսինքն ոնց որ օրինակ հայաստանից ռուսաստան մեքենայով ուղևորվելիս անցնում ենք վրաստանի սահմանը, անznագրի մեջ հատուկ քնիքը դրվում է, անցնում ենք մինչև վրաստանի հյուսիսային սահման, վրաստանի տարածքով, այնտեղ նորից անցակետով, մաքսակետով անցնում ենք, հետո ռուս ե հռուսական անցակետով ենք անցնում, հիտեմ ռուսաստան, հայաստանը առաջարկում է այդպիսի մի մոդել, հա, այսինքն ադրբեջանցիները, եթե ուզում են հայաստանի տարածքով երթևեկել, անցնեն մաքսակետով, անցակետով, ճանապարհով անցնեն N+ կողմից, ըլի անցակետով, մաքսակետով, անցնեն ու ուզում են թող գնան։ Ադրբեջանցիները ասում են, որ հենց մի chance, մի chance, որով որ պետք է որ ընդհանրի ինչ որ հաτου քարքավիճակ, որը որ պետքա վերահսկվի ոչ թե հայկական կողմ հայկական ուժերի կողմից, այլ ինչ որ անհասկանալի ուժերի կողմից, որը որ փաստացի որ պետքա պատկանի Հայաստանին։ Իրականում երբ որ կարդում ենք ադրբեջանական մամուլը, թե ինչ են գրում իրենք, հայերկանոм ադրբեջանական կողմը նման կերպ է պատկերացնում, բայց մենք մեր հոդվածում են նշել, ենք, որ նոյեմբերի 9-ին նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ որևէ կերպ չի նշվում, որ Հայաստանը պետք է միջազգ տրամադրի ադրբեջանական կողմին, ու Ադրբեջանը դա հիմնավորում է այն բանով, որ տրանսպորտային ուղիները պետք է շվացվեն, ապա շրջափակում պետք է լինի, բայց հիշեցնում է լաչինի միջանցկի մասին օրինակ եմ վերցնում լաչինի միջանցկը եւ նշում որ լաչինի շրջանը որը որ անցել է ադրբեջանի վերահսկողության տակ այդ տարածքով փաստացի տարածք է դրամադրվում որը որ կապում է հայաստանը արցախին բայց դրանք իրար հետ հնարավոր չի համեմատալ որովհետև փաստացի լաչինի միջանցքը հայաստանը օ արցախը կապող միակ ուղինն է միակ ճանապարհն է իսկ նախիջևանի դեպքում ադրբեջանը նախիջևանը դքապվումը ոչ միայն կարող է կապվել նաև իրանի միջոցով եւ Թուրքիայի ճանաչումով նույնպես կարող է կապ հաստատել Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ, այսինքն եթե Լաչինի միջանցքը ընդհանրապես չենք կարող համամտալ, նրա հետ ինչ որ պահանջում է Ադրբեջանը, բարավեթե եթե Լաչինի միջանցքը չլինի, փաստացի Արցախը կլինի կղզիացած վիճակում Ադրբեջանի կազմում ու հնարավոր չէ երկու հերեւույթները համեմատել իրար հետ։ Լավ, մի հատ ինքնավարպես հասկանանգացին դուք արդեն հաստացել եք որ մեզ գախնիկ բացամ ես ելեմ կարտացել հոդվածը ես եเลմ արդեն ոքիքի հաստացել բայց մենեն կենտրոնների համար այսինքն ընդհանրապես միջազգային տերմինաբանության մեջ հիմա օգտագործվում է միջանցք բառը ուրիշ դեպքերում կան ուրիշ միջանցքներ աշխարհում ընդհանրապես ինչ նախադեպեր կան միջազգային իրավunքում միチャンス հասկացողություն ցունի երբ որ մենք հրա ուսումնասիրություն ենք կատարում մենք հասկացանք որ միակ դեպքը որ Միջանցկը դրամադրվել մեկ այլ պետության միջոցով՝ Մյուս պետությանը եղել է Լեհական միջանցքը, բայց սա նույնպես չենք կարող համապատել այն իրավիճակի հետ, որը որ որով մենք ենք գտնվում, որովհետև փաստացի սա նույնպես շատ տարբեր է եղել։ Լեհական միջանցքը վերցալի պայմանագրով դրամադրվել է Լեհաստանին ու անցել է Գերմանիայի տարածքով այսինքն հնարավորություն է տրվել Լեհաստանին մուտք ունենալ դեպի Բալթիկծով լեհական միջանցքը վերահսկվել է ազգերի լիգայի կողմից ու նախքինում երբ Գերմանիան առաջին համաշխարհային պատերազմից հետո թողածել էր նemann ban կարողացել են բարտա դրել Գերմանիային եւ ստանալ այդ միջանցը բայց վերջերս Ֆրանսիայի նախին դեսպանը Հայաստանում Ջան Տնվակոծը նույնպես խոսում էր միջանցքի մասին օրինակեր բերում Լեհական միջանցքը ու ինքը եւս նշում էր որ պատմության մեջ ունեցել ենք մենք նման նախադեպ բայց դա լավ բանի չի հանգեցրել որովհետեւ հետագայում արդեն երբոր Գերմանիան ուժեղացել էր նացիստական Գերմանիան արդեն դեհակ Լեհաստանին պարտադրում է իրեն վերադարձնել այդ Վիջյանսկա ու նաև Լեհաստանի ամբողջ տարածքները իրեն համարվում։ Ու նաև ինչով են տարբերվում Լեհական Միջանսկը ու այն միջանսկը, որը որ, որ Ադրբեջանն է պատկերացնում, որ հայկական կողմը պետք է դรามադրի իրեն, Լեհական Միջանսկի տարածքում ներկայիս գտնսկի э տարածքում ապրում էին լեհեր, գերմանացիներ ու հարիաներ, իսկ այն տարածքը, որը որ Ադրբեջանն է ցանկանում, որ Հայաստանը իրեն տրամադրի, փաստացի միայն հայերն ապրում։ Ահա դա է մի chance-ը որնակ սովորական մեդիա սպառող մարդը, որը որ ընդհանուր ապրում է Հայաստանում, այս ընդհանուր հետևում է համով լին քաղաքականության զարգացման առանց ինչ որ տեստ շատ մասնագիտական խորանալու իր ականջի համար միջանցք բառը դա ասոցացվում է լաչինի միջանցքի հետ այն որում լաչինի միջանցքի ፓստորեն որպես միջանցք ինքը հիմա ծառայում է այդ 44 ժամ պատերազմից հետո ու մեկ էլ շատ տագենական անհրաժեշտությունն է աԵղել առաջին պատերազմի ժամանակ, հա 90-ականների սկզբին լաչինի միջանցը շատ այնտեղ որպես միջանցը շատ առանցքային նշանակությունն աունեցել։ Ու մեկ էլ բոլորի այդտենց հիշողության, գենտագիտական կամ թարմացուի թիմի մեջ կա այդ مەղրիի միջանցը, որը որ վերագրվում ա երկրորդ նախագահի օրոք տարվող բանակցություններին, որ Ադրբեջանը Գուցե պատրաստ էր Հայաստանի մաս ճանաչել Լեռնային Ղարաբաղի, Լաչինի միջանցքով փոխանել ինչո՞վ միջանցք ստանալ Մեգրիով դեպի Նախիջևան ու Թուրքիա մեգրի մեգրին շեշտվում է հենց բանկային գործունեությից, որովհետև մենք գիտենք, որ միջավ պատերасմա անթադ բանկություններ են ընդանում ու բանկություններ որոշ փաստաթղթեր բանկություններից հետո գախնազերծվել են, որոշ փաստաթղթեր չեն գախնազերծվել, բայց որոշ հատվածներ են գախնազերծվել, ու այդ տեղից է որ մենք իմացել ենք, որ նման բանկ հնարկվել է ու Լաչինի-Միջանցի կնոոյնպես եղել է բանակցությունների ժամանակ քննարկվել է։, է Լաչինի-Միջանցի պարագայում, օրինակ, այն ճանապարհը, որը մենք հիմա ունենք, փաստացի 5 կիլոմետրանո 5 կիլոմետր լայնությամբ ճանապարհ որ է, որը որ հայկական զորքը կարողանում է մուտք գործել Արցախ, բայց նախկինում նաև քննարկվել է, որ ճանապարհը պետք է լինի 20 կիլոմետրանոց եւ այլն։ Մեղրի, մեղրին սկսել, մեղրի տարածքով, մեղրի տարածքով ադրբեջանական կողմին ճանապարհ դրամա դրելու վերաբերյալ առաջին քննարկումները եղել են քիվեստյան այդ բանակցությունների ժամանակ այդ ժամանակ քննարկվում էր որ այդ ճանապարը պետք է էսկա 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 էստակադա էստակադայով կառուցվի այսինքն փաստացի ինքը որոշ հատվածներում որտեղ որ հայկական գյուղեր չեն լինելու ա օթային ճանապարհ վերանցնելու հետո արդեն գետնին էլ հատվելու օթային ճանապարհ այսինքն այդ կամուրջներին հարակա որով որտեղ անցնում ա հա բայց իրականում դա շատ ծախսատար է ըհը հա ծախսատարը որ նայ համեն դեպքում դա նշանակում է նույնիսկ եթե հստակাদারներով ա գնում դա նշանակում է որ հայաստանի տարածքում կլինի ինչ-որ մի գիտ ժապավեն գոտիկ կամ ինչպես նա կանվանենք, որը որ հաստատի որ հայաստանի դիարպետության տակ չլինի, դա пастоրան այդ նաև դա ընդհանրում։ ա, ա արդյոք sense մի քիչ իրոք մեզ հայաստանցիների խոսույթում այնքան շատ է միջանցքի մասին, այդ այնքան շատ են միջանցքի մասին։ են, միշտ ակումներ, է, որ մի քիչ դժվար է հավատալ, որ ընդհանմենը պատմության մեջ եղել է միայն այդ Լեհական Միջանցկի նախադեպը նմանատիպ ինչ որ նախադեպեր էլի եղել են, բայց հենց այն տարբերակով, որ սուվերեն մեկ երկրի, ինչ որ երկրի սուվերեն տարածքով անցնի ինչ որ ճանապար կամ տարածք, որի միջոցով այլ պետության այլ պետության քաղաքացիները կարող են անարգել օգտվել ու փաստացի իրենք վերահսկեն այդ տարածքը, նման բանով միակ դեպքը լեհական միջանցքն է, բայց նմանատիպ միջանցքի օրինակներ էլի եղել են։ Ու նաև բանակցային գործընթացի վերաբերյալ խոս խոսում ենք։ Մենք իրականում խոսում ենք բանակցային գործընթացի վերաբերյալ, բայց դրանք տարբեր-տարբերակներ են, որոնք փոր հակամարտություն է, խաղակարքավորելու ճանապարհներ են։ Այսինքն նախ կինում տարբեր-տարբերակներ են քննարկվել, ու մենք չենք կարող ասել այդ բոլեկները լավն են եղել, թե վատն են եղել, բայց փաստացի քննարկվել են այդ տարբերակները։ Ու հիմա փաստորեն կարելի է ընդել, որ աշխարում միակ միջանցքը այն տرامավանությաբ որ դա անցնումա բոլորը երկրի տարածքով բայց այդ միջանցքի նկատմամբ վերահսկողություն ու իշխանություն իրականացնում են այլ ուժեր որոնք որ, որ, որ կապումա երկու ինչ-որ տարածներ դա միայն հիմա լաչինի միջանցքն աշխարում ուրիշ ոչ մի տեղ նման բան չկա ըստ ես չեմ կարող ասել, ես կարծում եմ, որ ճիշտ չկա, բայց ամենայն դեպս միջազգային մամուլում եւ միջազգային փաստաթղթերում տենց ամրագրված չի։ Ես գտաեմ, որ կա բան հերաւոր այդ Աфghanistan-ի, Pakistan-ի, Tajikistan-ի ու կարծեմ Եվրաստանի, հա, եւ Չինաստանի առնքում ինչ որ մի տենց հատված կա, որը որ Հոչմա Վախանյան միջազգ Ու դա ինչա իրանից ներգրավելն ու ո՞նց է աշխատում։ Վախանյան Միգյանցը չորս պետությունների սահմանի մոտ անցել ու Վախանյան Միգյանցը իրական ինչ-որ ареստական բան աԵղել, որովհետև երբ որ Ռուսաստանն է եւ Անգլիան իրար հետ կայսրական պետություններ են եղել ու հակամարտության մեջ են եղել, ը իրենք ազդեցության գոտիներ կիսելու խնդիր են ունեցել ու անգլիական կողմը արդեն հնդկաստանի իր գաղութային այդ տարածքներից է ճնշել ճնշել ռուսական կողմը այդ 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 տարածքից է ճնշել բայց իրականում այդ հատվածը այդքան էլ մեծ կարևորություն չի ունեցել իչքան որ այն միջանցքները որով որ մենք ենք քննարկում իսկ հիմա կա փաստացի ինչ որ ձև աշխատում հիմա հարաբերակումներ հիմա ավելի շատ զբոսաշրջիկներ են աիցելում այդ տարածքը, որովհետև ինքը իրականում լեռնային շրջան է։ Իրական ոչ մի կենսական կամ ոգիստիկ կամ որևէ ինչ որ տենց լուրջ նշանակություն ունի ու զուտ ինչ որ բան է, այս պայմանական ցարխավիճակը։ Հա, ուղղակի նույն ա ազդեցության ազդեցությունը տարածելու համար շրջանառում է Վախանյան Միջանցքի օրինակը։ Լսեիք դուքը Նտան Պասկալը բիթը բավարություն ստանալ թե այ այ օրինակ Պաստարիստուգման լրագրողը, որը որ նաև ուրիշ թեմաներով է գրում, որը որ նաև դիտեմ շատ ժամանակած ախսում այլ հետազոտությունների մասին, ինչքանով կարող է դա խորամուխ լինել նման բավական բարդ միջազգային իրավունքի թեմայի ի մեջ, բայց այստեղ մենք օգնության ենք դիմում ճանաչում ունեցած հեղինակություն ունեցող հետազոտողների, գիտնականների ու նաեւ նրանցից ենք մեկնաբանություն քննում, ու դա ինքնաբերես պաստերիստուգման լաբորատորիան մեջ ընթովաց պրակտիկա է, երբ որովհետև ոչ մի դեպքում պաստերիստուգման դրակող չի կարող 100% հանոց փորձագետ լինել, ճիշտ բոլոր වලորտների հա ու այս դեպքում էլ մենք փաստորեն այս միջանցների հարցումել ինքնուրույն ուսումնասիրելով համացանցում գրքերի մาร์կա տենց դերակցումները եւ նախադեպերի ուսումնասիրությունները նաեւ օբնության դիմեցինք մասնագետի Ահա իրականում փաստերի ստուգումը հասկացությունն է մի քիչ լայն հասկացություն է բայց երբ ասում ենք փաստեր ստուգողներ ընթերցողը հիմնականում պատկերացնում են ինչ-որ գործիկների տիրապետող լրագրողների ովքեր գրում են որ օրինակ այս լուսանեկարը գերս է եւ այլն բայց իրականում փաստերի ստուգումը ավելի լայն է ու մենք բացի միջանկյալից շատ տարբեր թեմաներով են գրում նին կորոնավիրուսի մասին ենք գրում ու բնականաբար մենք բժիշկներ ենք գիտնականներ ենք ու չենք կարող ինքն որս ինչ-որ հետազոտություններ անել ու փնդումներ անել։ Այս դեպքում արդեն լրագրողը ինքը պետք է կողմնորոշվի ու ընտրի այնպիսի փորձագետների, այնպիսի մասնագետների, որոնք որ արժանահավատ տեղեկություններ են տալիս, որոնք որ վստահելի են։ Ուհ։ Ուս դեպքում դուք դիմեցիք միջազգային իրավունքի մասնագետ Լևոն Գևորքյանին, որը նաև համաներկայական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ է։ Այսինքն սա պետք է շեշտել նաև դրա համար, որ եւ մեծ պատրաստած հարաբերակումները հիմնված են լինում նաեւ մասնագիտական կարծիքի վրա, հատկապես այն դեպքերում, երբ որ շատ մասնագիտական մոտեցում ա պետք, որը կարող է, գիտեմ, այլ կերպ տարբեր տարընթերցումների տեղի դար կտար, կամ հապակող նորոշեր եւ մեծ եւ մեծ ընթերցողներին։ Ու փաստորեն միջազգային լրագուի մասնագետն էլ փաստեց, որ եթե միջանց gain իրավունքում չկա միջանցքի դեպակերպում։ Իրականում նախ այս թեմայի վերաբերել է գրել է շատ բարթեր, որովհետև շատ նոր բարձեր քննարկվում ու նաև միջանցքի վերաբերել հարցազրույցներ են տալիս, ինչ որ խոսում են շատ տարբեր մասնակիցներ, քաղաքագետներ են խոսում, իրավաբաններ են խոսում կամ ինչ որ հանրության մեջ հայտնի մարդիկ են խոսում, բայց արտենացի որ լրագրողի համար կարևոր է որ լրագրողը դիմի այն մարդկանց ովքեր իրոք արժանահավատար եկություն են հաղորդում ու իրոք valueOf-ի մասնագետներն են ու հենց այս թեմայի վերաբերյալ լավ մասնակցet գտնել է իրոք բարթեր շատ տարբեր մարդկանց ենք խորհարտացել որ թե ում կարելի է դիմել եւ հետո մի այն դիմել ենք ու միջազգային իրավունքի մասնագետը ինքն էլ ասաց որ միջազգային իրավունքում միջազգ հասկացություն գոյություն չունի օսովարաբար պետությունները իրար մեջ են պայմանավորվում, իրար հետ են պայմանավորվում, թե ինչպես պետք է կարգավորվի, նույնը նաև ճանապարի դեպքում, կախված այդ պետությունները ինչպես կորոշեն։ Ամենակարևոր բանը, որ այս հոդվացի միջոցով իմացանք, որ միջանցքի միջանց տրամադրելու concept-ը միջազգային իրավունքում չկա, ու համենայն դեպս այս հարցում միջազգային իրավունքը պետք է որ Հայաստանի ու Հայաստանի շահերի կողմից լինի ու Հայաստանը կկարողանա նաև միջազգային ադյայաններուն աջակցել այդ իր իրավունքները, այդ թվում նաև Ադրբեջանի միջազգի դրամադրելու իրավունքը, ու ինչպես հայկական իշխանական այ հայկական իշխանություններն են ասում, ճանապարհները կարող են բաց լինել, բայց առանց որևէ ինչ որ հատուկ կարգավիճակի միջанցքի։ Շնորհակալություն Շուշան, կհանդիպենք մեր հաջորդ թողարկումներում, տեսություն։ Շնորհակալություն Վահես, տեսություն։